Ինչքան ընդդիմադիր համայնքապետ կա կալանավորված է։ Ձեր կարծիքով իշխանություններին այս ճանապարհով կհաջողվի՞ պահել իրենց իշխանությունը, դեռ մի բան էլ 2026-ի ստանա ժողովրդի քվեն։ Ոչ, երևի։ Ինչու՞։ Դե, եթե չպարտադրեն պետական հիմնարկներին, ինքը շանս չունի։ Իրանց չի հաջողվի, իրանք որ ասում է բոլոր միջոցներով ուզում են լրացնեն, ուզում են խլացնեն ժողովրդական ցասումը։ Ժողովուրդը հիմա շատ լավ հասկացել է դեռ 20 թվից, թե ինչ է կատարվում։ Ընտրությունները ցույց կտան, ինձ թվում է մինչև ընտրություններ, եթե Հայաստանը ձգի, էդի շատ լավ կլինի, բայց մինչև ընտրություն այս պիղծերը, այս թրքաբարո թրքա ռեժիմը երևի ինքը լավ էլ հասկանում է, որ ինքը ապագա չունի ու վաղ թե ուշ ազգը իր խոսքը կասի ու իրանց ոնց որ տեղն է հարցերը կլուծի։ Չգիտեմ, 26-ին ժողովրդի քվեն իհարկե չի ստանա, եթե կողմնակի գործոն չլինի իրենց կողմից։ Ոչ, Ինչու՞։ որովհետև նրանք ղեկավար չեն։ Մարդկանց ծախող են։ Չէ, դժվար։ Իմ կարծիքով դժվար։ Ինչու՞։ Չեմ կարող ասել։ Սաղ էլ կերել են, բայց ոչ մի իր նման դենց անաստված չի լել։ Չեք մտածում, որ դրանով իշխանություն պահեն։ Իշխանությունը ժողովուրդն է ընտրում, ժողովուրդն է իր ձայնը տվել, իր ժողովրդի իշխանությունը ժողովուրդն է ընտրում։ Դե չէ, դե էս տարբերակով չէ, ժողովուրդը ում ուզեն իրան են ընտրելու։ Ուզում ես նստեցու, ուզում ես մի նստեցու, ժողովուրդը ում ուզեն իրան են ընտրելու, այդքան բան։ Ոնց ասած, արդեն հիասթափվել են։ Ոչ թե ես, այ ժողովրդի կարելի է ասել 60-70% հիասթափվել են մեր իշխանություններից։ Դժվար ստանալ։ Ինչու՞։ Դե վերջը կերևա էլի։ Վերջը։